Գրող Հրանտ Մաթևոսյանի շնորհավորական խոսքը Գարեգին II-ի ամենայն հայոց կաթողիկոս ընտրվելու կապակցությամբ։ Ինչ վատ է, որ կարող էինք ավելի լավը լինել և չենք, և ինչ լավ է, որ կարող էինք և չլինել և ենք։ Ինչ վատ է, որ հայոց երկհազարամյա պատմության մեր քարավանը չի գալիս հայոց արքաների իրարահաջորդ կյանքերի ու գործերի ագուցմամբ, բայց և ինչ մխիթարիչ է, որ այդ պատմությունը մի անընդմեջ երթ է դառնում հայոց 132, հայոց մեր մեջ անպատկերացնելի մի թիվ՝ հար, յուր, ե, րե, սուն, եր, կու, վեհի տիրական մաքառումով ու բազում առաքինությամբ և նույնքան էլ բեկումով ու վհատությամբ, բայց երբեք ինքնուրացմամբ, որ ազգուրացում ու այսօրվա մեջ մեր երկրի ու մարդու չգոյություն էր նշանակելու։ Մեր այս արյունոտ մղձավանջի ժամին, դժվար ուրախությամբ ուրախանալով վեհիդ արժանավոր հայտնությամբ, պայծառամիտ ու քաջակորով նախնիներիդ գահին, հանուն մեր ամենքիս և հանուն քեզ, երբեք չցանկանալով, որ Աստված մի արասցե, քո տառապյալ նախնիներից շատերի նման մեն ու միակ դիմադարձողը մնաս մեր բոլոր պատուհասների։ Հայ գրողների քո համայնքը լիահույս է, որ իշխանական միտքդ պայծառ, քայլդ վստահ և աջդ կորովի է լինելու, գավազանդ խփելու ես արարատյան այս սուրբ հողին և գավազանդ հիմնասյուն է դառնալու մեր բոլորիս հայրենի տան, որ լույս ու ջերմություն, սեր ու վստահություն է հորդելու, որ վանելու, քշելու է կարմիր մղձավանջի այս ժամը իրենից հեռու, հեռու։